Ֆակտոր TV-ի հետ զրույցում Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի հասարակական կարգի պահպանության ծառայության պետի ժամանակավոր պաշտոնակատար Ավետ Բաբայանը, սակայն, հերքում է իր մասնակցությունը որևէ միջադեպի։ Ես դատարկաբանությունների չեմ ուզում ոչ մի տեսակի պատասխանել։ Հիմա մենք ամեն գրավում կատարողին մեր բանը գործող ու իրանք պատասխանենք։ Բայց դուք ինչ-որ խնդիր ունեցել եք պարոն Կարապետյանի հետ։ Բացարձակ։ Չեմ էլ ճանաչում, ցանկություն էլ չունեմ իրեն ճանաչելու։ Այսինքն ձեր էջից Լրատվականից եմ ես տեղեկացել, որ նման ինչ-որ բաներ ա եղել։ Ձեր էջից ուղարկված նամակները չեն համապատասխանում իրականությանը։ Հեսա որ ժամանակը գա, Ռոզա ջան, կհամոզվեք իրականությունը, հետո միասին կզրուցենք։ Իրեն հասցեագրվող միջադեպերի մասով Բաբայանը հստակ մեկնաբանություն չտվեց, խնդրելով դիմել Երևանի քաղաքապետի մամուլի քարտուղար Հայկ Կոստանյանին։ Վերջինս, սակայն, ևս այս պահին զերծ մնաց պարզաբանում ներկայացնելուց։ «Կպարզենք, կհասկանանք դեպքի մանրամասները», նշեց Կոստանյանը։ Այս